Այսինքն վերջնական վերջնական որոշում մնալու եք քարոզում։ Այո, վերջնական է փաստը։ Իսկ պարտքը փաստը ինքնիշխանություններ եղել է։ Չկա, ամեն ինչ նորմալ է։ Պարոն Ազգյան, իսկ ովքեր են բզբզացել, որի մասին երեք ասում էր պարոն Ծառուկյան, ովքեր են բզբզացել։ Ինչպես։ Ովքեր են բզբզացել, որի մասին երեք ասում էր պարոն Ծառուկյան։ Պարոն Ծառուկյանն ասել, իրան կհարցնեք, ես չգիտեմ։ Ինքը ասել է, լրագրողներն են, իշխանությունն է, ես ինքը ովքեր եմ։ Դուք եք տերյակ, չէ՞։ Տերյակ չեմ, չէ։ Ես այդ։ Նախ իր իրավապաշտպանը։